Բալանը եւ բժտամը ներկայացնում են հնադարյան բուրգեր եւ չինական պարիսպ։ Մաս առաջին ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը եւ ինչպես բոլոր մյուս ֆիլմերը մենք պետք է այնպես անենք, որպեսզի գտնենք մեկ պատասխան եւ աշխատենք հեշտացնել մեր խնդիրը, որքան հնարավոր է, որպեսզի հեշտ լինի մեր խնդիրը։ Բացի դա, ամենից լավ մեխանիզմները դրանք այն մեխանիզմներն են, որոնք ունեն քիչ մասեր եւ այդ մասերն ավելի ամուր են, քան այն մեխանիզմները, որոնք հազարավոր մասեր ունեն։ Եվ ասնենք շատ արագ ձևով այս մասին, որպեսզի դուք մի քիչ պատրաստվեք այս խնդրին, հետագայում կանցնենք իրական արդեն չինական բուրգերին, մյուս մասերում։ Խորհուրդ երկիր մոլորակի ասում, երբ ասված չգիտի ինչ անի, կամ մարդկանց օգտագործում է ինչպես ոչխարների, իսկ ինքը հովիվ է միակ, երբ այդ աստծո ամեն մի խարդավանք ինձ հայտնի է և նա վախից հրեաներին է ներկայացնում երկիր մոլորակի տեր և բոլոր չարիքների պատճառը, ցուցադրում իբրև հրեաներն են, ապա այդ աստվածը պիտի իր տեղը զիջի նրան, ով երկիր մոլորակի մարդկանց և կենդանիների ապրելու իրավունքը կպաշտպանի։ ԲԺՏ-ը այս հարցը այստեղ կարևոր է չինական պարիսպի և հնադարյան բուրգերի համար։ Նախաբան, երկիր մոլորակում կյանքը առաջացել է 3 միլիոն տարի առաջ, կործանվել մասնակի 33 անգամ, մենք 34-րդ սերունդն ենք և վերջին մի քանի հազար տարի կեղեքվում ու անարգում ենք անգլիական թագավորական ընտանիքի կողմից, որը իրեն ինքնանշանակել է երկրի աստված և միասնյա տեր։ Բոլոր բուրգերն ու չինական պարիսները իրենք չեն կառուցել։ Նախ մի քիչ կծանոթանանք և հետո կիմանանք ճշմարտությունը, ինչու են կառուցել և ովքեր են կառուցել։ ԲԺՏ-ն Ցիլկաթին ինչպես է առաջացել մարդը, կենդանական և բուսական աշխարհը, երկիր մոլորակում, մթնոլորտը և այլն, այս հարցը ինձ միշտ ուզել է, քանի որ նաև պապս ինձ ասաց, Արարատ լեռան շրջակայքում մարդիկ երկնքից թափվում էին, և դու պետք է գտնես պատասխանը, թե ինչպես է դա արվել, որտեղից էին նրանք և ինչպես է դա արվել։ Եվ անընդհատ նրա մայից հետո և մինչև մոտավորապես 20 տարեկան անընդհատ մտածում է ես այս մասին, ինչպես է հնարավոր, որպեսի մարդիկ թափվեն վերևից։ Եվ պատասխանը ինձ տվեց, երբ որ ուսումնասիրեցի արեգակնային համակարգությունը, արեգակնային համակարգությունը ինչպես է շարժում մեր Ցիլկաթին գալակտիկայում։ Եվ դա եղավ միակ պատասխանը, դրա համար ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան, միակ պատասխանը, որը կարողանում է պատասխանել այս հարցին։ Մեր արեգակնային համակարգությունը գտնվում է գալակտիկայի հորիզոնից վերև, և նա կատարում է 224 միլիոն տարին մեկ պտույտ գալակտիկայի շուրջը։ Նա գտնվում է 2/3 գալակտիկայի կենտրոնից հեռու, և այս մեկ պտույտը նա կատարում է 224 միլիոն տարին մեկ։ Բացի դա, օրինակի համար, եթե վերցնենք, որ այս աստղն է մեր արեգակնային համակարգությունը, նա 6 անգամ հատում է գալակտիկայի հասարակացը և սինուսոիդալ ձևով շարժում կատարելով մեկ լրիվ պտույտ։ Եվ ես հասկացա, որ միայն այս ժամանակ է եղել ինչ-որ փոփոխություն, որը դուք անվանում եք Արմագեդոն, և հենց այս կետերն են ամենից վտանգավոր կետերը, որտեղ պետք է տեղի ունենար շրջադարձը ամբողջ այդ արեգակնային համակարգի։
Եթե դուք վերցնեք այսպես տեղադրեք փայտե երկու փայտեր անկյան տակ, ես այստեղ մեծ եմ նկարել, ավելի փոքր պետք է վերցնել, եւ օրինակի համար այստեղ դնեք մի աման, եւ այս ամանի մեջ լցնեք ջուր, իհարկե ջուրը կլինի այսպես, եւ նրա մեջ գցեք մարմիններ, եւ փորձեք միքսերով նրա կենտրոնից այլ կամ այլ սարքով պտտեցնել, նրանք սկսեն այս ջրում պտտվել այս ամանում։ Ամանը վերցրեք գլանաձև։ Եթե որ այս ամանը մենք բարձրացնում ենք այս կետը եւ այս կետից պետք է անցնի այստեղ, ապա այդ մարմինները ոչ միայն նրանք պտտվում են, այլև նրանք սկսում են ճոճվել իրենց առանցքի շուրջը, այն մարմինները, որոնք գտնվում են արդեն այս պահին, գտնվում են կենտրոնից այս կողմ, նրանք սկսում են մոտենալ կենտրոնին, իսկ մյուսները սկսում են հեռանալ։ Հենց այդպես էլ տեղի է ունեցել մեր արեգակնային համակարգությունում, եւ այս մասը, այսքանը, հավասար է 9 միլիոն տարու։ Մենք այժմ գտնվում ենք այստեղ, մեր արեգակնային համակարգությունը գտնվում է այստեղ, մենք դեռ կարող ենք 5-ից 6 միլիոն տարի գոյատևել, որից հետո հարավային կիսագնդում, արդեն հասարակածից ներքև մեր գալակտիկայում, գազային միջավայրները թունավոր են եւ միգուցե չկարողանա այդտեղ մարդ արարածը եւ բնությունը գոյություն ունենալ։ Բայց դեռ մենք ունենք 5-6 միլիոն տարի գոյատևելու, եւ պետք է պայքարենք, որպեսզի մարդ արարածը բնությունը երկիր մոլորակում դեռ այդքան գոյատևի։ Դրանից հետո, եթե նույնիսկ գոյատևի, այստեղ նորից նույն Արմագեդոնը տեղի կունենա, եւ այդ դեպքում նորից կոչնչանա ամեն ինչ, կսկսվի նորից։ Իսկ այս փոփոխությունը, որ այստեղից անցել է այստեղ, ինչն է պատճառը եղել, որպեսզի ստացվեր բնությունը, մարդ արարածը երկիր մոլորակում։ Եթե այսօր մենք դիտում ենք արեգակնային համակարգությունը, ապա նրանք բոլորը կատարում են ճշգրիտ ձևով իրենց պտույտը արեգակի շուրջը, եւ ոչ մի բացի, եթե հանկարծ լինում են մետեորոիդներ եւ այլն հարավածում այդ տեզերական մարմնին, բացի դա ուրիշ ոչինչ տեղի չի ունենում։ Այսինքն, այն ինչ տեղի ունեցել, այդ բոլորը տեղի է ունեցել միայն այս ժամանակ, միայն այստեղ է այդ ամենը տեղի ունեցել։ Եվ ինչպես է դա տեղի ունեցել, երկիրը եւ լուսինը, ինչպես նաեւ արևը եւ բոլոր արեգակնային համակարգության մարմինները սկսել են ճոճվել իրենց առանցքի շուրջը, բացի շրջապտույտ կատարելով սկսել են այսպես ճոճվել։ Եվ ճոճվելով լուսինն ու երկիրը, սկսել են իրար ռմբակոծել, ինչպես կոնդենսատորներ։ Այդ մասին նույնիսկ մենք գիտենք դպրոցական դասագրքերից։ Այդ ռմբակոծության ժամանակ լուսին երկիր զույգից առաջացել է երկրի մակերևույթում մթնոլորտը, եւ քանի որ կրկնվել են այդ հարվածները, հետագայում նաեւ բերի հողերը, որտեղ մենք կարողանում ենք ցանել եւ ստանալ բուսական աշխարից մեր ուտեստները, հետագայում ավելի թույլ հարվածների դեպքում առաջացել է բնությունը, մարդ արարածը, կենդանիները։ Եթե մենք դիտարկում ենք բույսերին, ապա բույսերը ունեն արմատներ, եւ նրա արմատներից հողից բարձր արդեն մասը, այն մասը, որը գտնվում է հողի ներսում, դա տղամարդն է, դա երկրի արդյունքն է,
իսկ դրանից վերև լուսնի արդյունքն է։ Մինչև 2000 թվականները, երբ որ ես պնդում էի, որ մարդը և բնությունը ամեն ինչ դա պլազմայի արդյունք է, դա ծիծաղելի էր թվում, բայց երբ որ ռուսները տեզերքում արդեն ստացան, որ պլազման պին նյութ է, արդեն հարցեր այլևս չկան։ Եվ այստեղ ինչն է հարցը, այդ պլազմայից, երկրի վրայի հողից և ջրից առաջացել են տվյալ տեղամասում բնությունը, կենդանիները և մարդիկ։ Դրա համար ամեն մի մայր ցամաքում, ինչ գույն է այդ մայր ցամաքը, այդտեղի մարդիկ ունեն այդպիսի գույն, քանի որ դա նրանց էթնիկ հողն է, իսկ էթնոս, էթնիկ հող, դա նշանակում է, որ տվյալ տեղամասի հողը, ջուրը և մարդկանց գենը պետք է լինեն միևնույնը։ Իսկ մարդիկ թափվելով երկրի վրա ինչ է տեղի ունեցել։ Տղամարդիկ նույնպես երկրի արդյունք են, իսկ կանայք լուսնի արդյունք։ Եվ բացի մի քանի կենդանական տեսակներից, մնացած բոլոր կենդանական տեսակները ունեն զույգեր, որոնց մոտ կատարվում է նա, ինչ կատարվում է լուսնի հետ։ Դա ոչ թե լուսնի ձգողականության, այլ այս երկու մարմինները միայն կարող էին ստեղծել այդ ամենը։ Դրա համար կենդանական և բուսական աշխարը երկիր մոլորակում ստեղծվել է այն ժամանակ, երբ տեղի ունեցել Արմագեդոնը, և պատճառը եղել են այս երկու տեզերական մարմինները, որոնք իրար հարվածել են նրանց առանցքների ճոճվելու պատճառով, որից հետո հանդարտվել է, և այն ինչ մենք տեսնում ենք, այսօր այդպիսի շարժումներ են կատարում այս տեզերական մարմինները։ Ահա թե ինչպես է ստացվել մարդ Արարածը երկիր մոլորակում։ Ես փորձեցի գտնել նաև այլ պատասխաններ, որը հնարավոր էր, չգտա, և համոզվեցի նաև, երբ որ Լենարդո դա Վինչի գիրքն էի կարդում, որ բոլոր բույսերը, ծաղիկները, մրգերը և այլն, նրանք կատարել են տարօրինակ շարժում, և հենց այդ շարժման պատճառն է եղել, որ նրանք այդպիսի գեղեցիկ տեսք ունեն։ Այսինքն այդ կրակոցը, որը տեղի ունեցել այս երկու մարմինների միջև, մենք դիտարկենք այսպես վերտիկալ։ Դա նման է եղել մի գլանի, պատերով հանդերձ, այսպես է եղել նա, և բացի դա, նաև նանք կատարել են սպիրելաձև շարժում, սպիրալ շարժման շնորիվ, նրանք ստացել են այդպիսի տեսք, և այսպես շարունակ թափվել են երկրին։ Իսկ օրինակ մարդ Արարածի համար ինչ է տեղի ունեցել։ Վերին շերտերում ստեղծվել են նրա ոսկորները, մի քիչ հետո սառչելուց հետո նրա մյուս օրգանները, և միայն շնչառական և արդեն օրգանիզմում գտնվող աշխատող օրգանները, նրանք և ուղեղը ստեղծվել են ներքին շերտերում, և այդպիսով թափվելով ներքև մի քանի վարկյան հետո արդեն կարողացել են շնչել և տեսնել։ Այն ամենը, որը պետք է դուք իմանաք, և եթե կասկածներ կան, կարող ենք փորձ կատարել, Ռուսաստանը, Մոնղոլիան, Կանադան ունեն մեծ տարածություններ, և այս հարվածները կրկնելով ստանալ որևէ մի կենդանի կամ բուսական աշխարհի։ Ձեզ համար նաև հարց կլինի, թե ինչու եմ այսքան կսկտուր ձևով և առանց անիմացիաների և այլն ներկայացնում։
որքան մարդկանց ներկայացնում ես հեշտ ձևով եւ չես խափում, դու սա կատարում ես նրանց օգնելու համար, ոչ թե խափելու, այս ձևը ավելի ընդունելի է. Բժշկան նշանակում է բոլոր ժամանակների տեզերքի ամենաթանկ մարդ. 4 տարեկանում առանց թվերը ճանաչելու այս մարդը կատարել է աղյուսակները. Այս մասին կարճ եւ ընդհանրապես կարճ եմ խոսելու այս մասերը, ինչի համար է այս մասը դրված, որպեսզի դուք նաեւ սա դիտեք. Քանի որ ինչպես այստեղ ասվեց, թե ինչպես եմ սա գտել, ապա պետք է դուք ձեր ուղեղից այն մնացած ինֆորմացիան, ինչ ունեք, դեննեք եւ գտնեք ձեզ համար արդեն ընդունելու տարբերակները. Եթե մտածեիք, որ մարդը ստեղծել է Աստված, մարդը ստեղծել է, ինչպես Դարվինն է ասել եւ այլն, ապա դուք կտեսնեիք, որ խճճվում եք եւ չեք կարողանում ճիշտ ճանապարհը գտնել, դրա համար պետք է դեննել ամեն ինչ։ Կար այս աղյուսակը, որը տարերը չճանաչելով բժշկամը չի կարողացել կատարել։ Միայն կարողացել է ինքը հնարելով նույնիսկ 4 տարեկանում իրեն համար որևէ մեթոդ, եւ այդ մեթոդով առանց հիշելու, քանի որ հիշողությունը չպետք է ծանրաբեռնել, նրան պետք է եղել միայն այսքանը, իսկ մնացածը նա կատարել է, այժմ կցուցադրեմ ինչպես։ Եթե դուք վերցնեք կոմպյուտերներ, որոնք կամ ձեր տաբլետներ, հեռախոսներ, որոնք ունեն շատ պրոգրամաներ եւ ծանրաբեռնված են նրանց հիշողությունը, նրանք դանդաղ են աշխատում եւ կարող են սխալներ շատ տալ։ Իսկ եթե քիչ, ապա նրանք ավելի արագ են աշխատում։ Դրա համար փորձեք դեննել այն ամենը, ինչ ունեք, եւ խորացեք նրա մեջ, ինչ հարց ձեզ համար հետաքրքիր է, որպեսզի կարողանաք այդ հարցը պարզել։ Ինչպես է կատարել բժշկը 7 անգամ 8-ը, դա հավասար է 7 անգամ 10-ի, ցանած 2 անգամ 7։ Դրա համար նա 7-ի ցանել է 2-ս, եւ հետեւը դրել 0, այսինքն դա 50-ն է այս մասը։ Եվ քանի որ 8-ն է, 2 անգամ 10-ից պետք է հաներ 7, 1-ից մինչև 10-ը գումարում անում է շատ լավ տիրապետել է, եւ հասկանալի է այստեղ 3 եւ 3, եւ 5-ին գումարելով 6, մի անգամից 56-ը ասել է, բայց նա չի իմացել, որ այս 2-ի արտադրյալը պետք է 56 լինի։ Եվ եթե 1 րոպե հետո նորից հարցնեք, նա նույնիսկ այդ ժամանակ նորից նույն ձևով է կատարել, քանի որ նա չի ցանկացել իր ուղեղը ծանրաբեռնել այսպիսի աղբով, նույնիսկ այս աղյուսակով, որը կրկնություն է շատ դեպքերում։ Նույնն է այստեղ 7 անգամ 4-ը, դա հավասար է 7 անգամ 5-ի, իսկ 7 անգամ 5-ը դա 70-ի կեսն է, հասկանալի է, եւ այս մասը հիշելով նրան մնացել է միայն 5 ու 2-ը հանել, եւ այսպես շարունակ դիտեք նաեւ մյուսները։ 1964-1973 թվականներ 6 տարեկանում առաջին երկրորդ դասարանի մաթեմատիկայի գրքերը ավարտել է, իսկ ունեի 2 հեծանի եւ 2 ակնանի, բայց ինձ ցկում էր գիտությունը այն, որ մարդիկ չէին հասկանում։ Այստեղ ուշադրություն դարձրեք այս հարցին։ 1968 թվականին մայրս իջածով հիվանդացավ։ Մեր տանը հայրս ուներ այսպիսի նկարներ, մեծերի նկարները գեղեցիկ ռամկաներով վերցրած, եւ այս Սիքսիդիան Մադոննայի առաջ աղոթում էի, որ մայրս լավ անար։ Եվ հանկարծ մենք իմացանք, որ մեր հարևանի տունը եկել մի չինացի, որը աստղաբուժությամբ է զբաղվում։ Եվ ես աղոթելով այդտեղ մայրս լավացավ, բայց ես փորձում էի նորից աղոթել այս նկարի առաջ, հետո համոզվելով սովետական գրքերում, արդեն 6-րդ դասարանում համոզվելով, որ Աստվածաշունչը գրվել է 10-րդ դարում, 1986 թե 96 թվականին կարծեմ, եւ այնտեղ նշվել է, որ եղել է 3 փղերի կամ 3 կրյաների, նայած որ երկրում ինչպես են դա կատարել, եւ որից հետո վերցել են բոլոր գրքերը վառել Կոպերնիկոսի
որ երկիրը կլոր է այդ դեպքում և ստեղծել են նոր աստվածաշունչ, որում գրվել է, որ 6-րդ օրը աստված ստեղծեց երկիրը և 7-րդ օրը հանգստացավ։ Այդ դեպքում ես համոզվեցի, որ միայն կիտայացին, միայն չինացին է այդ բուժումը կատարել, որ մայրը սլավացել է, չկա ոչ մի հրաշքներ, և փորձեցի գտնել նաև այլ պատասխաններ։ Հայրս գնում էր հետաքրքիր գրքեր, քարտեզներ էր գնել պատին կախովի, և հենց այս քարտեզները եղան պատճառը, որպեսզի ես կարողանամ նաև գտնել բոլոր հնադարյան բուրգերի և չինական պարիսպի իրոք առեղծվածը, թե ինչու են նրանք ստեղծվել։ Այստեղ ձեզ ներկայացնեմ նաև մեկ դեպք, մենք ունեինք պատից կախովի օրացույց և այդտեղ հայրս ինձ ցուցադրեց, որ մի եվրոպացի 100-ից մինչև 995-ի 25 աստիճանը նրան ցուցադրում են բացված ձևով և նա կարողանում է 4-ից 5 րոպեում պատասխանել, թե որ թիվն է դա։ Որոշ ժամանակ մտածելով, քանի որ ես ունեի լոգարիթմական քանոն E5-ով, խանութից գնեցի 10 հիմքով լոգարիթմական քանոն, քանի որ այդ ժամանակներում չկային կոմպյուտերներ, և համոզվեցի, թե ինչպես են նա կատարել։ Ինչպես են նա կատարել։ Նրանք բացված ձևով գրել են այս 71 թվականները, թվանշանները, բայց երբ որ բազմապատկում ես որևէ մի թվանշան, բարձրացնում ես աստիճան, 5-րդ աստիճանում արդեն վերջին թիվը կրկնվում է, որից հետո 4 գումարելով, այսպես շարունակ, նրա 3-րդ թվանշանը կրկնվում է, դրա համար համոզվեցի, որ նա վերցրել է 25 թվանշանը, ոչ թե վերցրել է 20-ը կամ 21-ը, եթե նա 20-ը վերցներ, 3-րդ թիվն էլ պետք է նա փորձեր այս լոգարիթմական կանոնի միջոցով գտնել, հիշել 1000 թվանշաններ, ոչ թե 100, նա հիշել է ամեն մի, օրինակ 2-ից 3, 2-1 մինչև 2-9, 3, այս միջակայքում ընկած 0.301-ից մինչև 0.477-ում նրանք ինչ թվանշանները, և նրան վերջին թիվը հայտնի լինելով, արագ կարողացել է այդ ամենը կատարել։ Եթե մենք վերցնում ենք այս թվանշանի արդեն սեղմ վիճակը, 3.862-ը մեզ բավական է և մենք ստանում ենք այս թվանշանը, այստեղ, եթե մենք հիշողությամբ ենք կատարելու, ապա ստանում ենք առաջի 2-ը, 6-ը և 8-ը չենք ստանում, կամ 6-ը կասկածել է արդեն, որ 8-ը մեծ է 9-ի կոմը։ Որից հետո նրան գումարելով մտքով 2, այս թիվը բաժանում ենք 25-ի, և ստանալով այս թիվը, մենք նրան բարձրացնում ենք 10-ի աստիճան, և ստանում ենք 66-ը, իսկ վերջին 6-ը, քանի որ 25 աստիճան է, մենք գիտենք, որ դա 6-ն է, ահա այս ձևով նա կատարել է, ես ավելի ցանկացած աստիճան է կարողանում կատարել, մինչև և մինչև 100-ից 999-ի շատ արագ ձևով մշակելով ավելի այլ մեթոդ։ Եվ ամենակարևոր երևույթը իմ կյանքում բացի տեզերքի բացահայտումը պատմության բնագավառում եղավ նաև այսպիսի մոտավորապես քարտեզ, որը հայրս գնում էր մեզ համար պատից կախովի և քաղաքական և նման տիպի քարտեզներ, որպիսի կարողանանք հասկանալ, որ երկրամասում ինչ բուսական կենդանական աշխարհներ են այնտեղ։ Նյուտոնի ձգողականության օրենքը, եթե ասում են էվալուցիա, այդպիսի բան չկա, մարդիկ միշտ եղել են բացարձակ խելացիներ և եղել են նաև այնպիսի մարդիկ, որոնք թույլ են եղել նման կարգի բաներ մտածելուց,
բայց մեր ապրելու իմաստը ոչ թե նա է, որպեսզի նրանց խաբենք, մեր ապրելու իմաստը պետք է լինի նա, որ բոլորին օգնենք։ Քանի որ կան գործողություններ կյանքում, կան աշխատանքներ, որոնք կատարում են նման տիպի մարդիկ, մի մասը կատարում է այլ տիպի մարդիկ, և բոլոր տիպի մարդիկ էլ անհրաժեշտ են երկիր մոլորակում, և երկիր մոլորակում բոլոր տիպի մարդիկ էլ, որոնք ծնվել են, ապրելու իրավունք նրանք ունեն։ Եվ որ 7-րդ դասարանում, 8-րդ դասարանում ասնում ենք այս մասին, մեր ուսուցիչը բացի դա, որ կատարեց նաև հաշվարկ երկու մարմինները ինչպես են իրար ձգում, բացի դա նաև նա ասաց, որ բոլոր մարմինները իրար ձգում են, քանի որ այդ դասաժամին դեռ չգիտեի սրա մասին, հաջորդ երկու դասաժամերին փորձեցի նորից կարդալ դասագիրքը, և նա ինչ ասում էր, դա համապատասխանում էր այս դասագրքի, բայց ուսուցչի նման չվերցրեցի, վերցրեցի երեք մարմին, այսինքն այս երկու մարմինները այս մարմնին ձգեն այնպես, որ նրանց ձգողականության ուժերը լինեն հավասար, այսինքն այս մարմինը տեղադրված լինի այստեղ թե այնտեղ կոնկրետ մի տեղ, որպեսզի այդ ուժերը իրար հավասար լինեն։ Եվ կատարելով գործողություն, քանի որ եթե մենք ունենք այս երկու մարմինների կշիրը, ապա նրանց կշիրը պետք է լինի այնպիսին, ինչպիսին այս հատվածների հարաբերությունը, այս մարմնից այստեղ, այս մարմնից այստեղ, և նա պետք է լինի մեծի կողմը, իսկ ուժերի դեպքում նա նույն հարաբերությամբ պետք է մոտենա այս մարմնին, և որպեսի ուժերը լինեն հավասար։ Եվ այդ գործողությունը կատարելով տեսա, որ քառակուսին դա կեղծիք է, որը անմիջապես երևում էր այս բանաձևից, ասեցի ավել լավ է նաև կատարեմ փորձ, որպեսի երևա այդ ամենը։ Եվ անմիջապես երևաց, որ այս գունդը տեղափոխվում է ավելի շատ այս մարմնի մոտ, դուրս է գալիս, որ սա ավելի ուժեղ է ձգում ավելի փոքր մարմին է, քան մեծ մարմին։ Դուք կարող եք ինքներդ կատարել դա և համոզվեք սրանում։ Այս բանաձևը նրանք ստացել են այս բանաձևից։ Այս բանաձևում նրանք M-ի փոխարեն, J-ի փոխարեն տեղադրել են այսքանը։ J-ն հավասար է M-J-ին բաժանած R-ի։ Եվ այս բանաձևն ու այս բանաձևը նույն բանաձևերն են։ Եթե դուք սա ազատ անկման բանաձևն է, եթե դինամոմետր կախեք մի մարմնից և նա կատարի ազատ անկում, ապա դուք կտեսնեք, որ այդ դեպքում ցույց է տալիս դինամոմետրը 0, այսինքն ուժը հավասար է 0, այսինքն չկա նաև ձգողականություն, այս ամենը հավասար է 0-ի։ Եվ նաև մեկ այլ կեղծիկ, գրավիտացիոն հաստատունը նույնպես կեղծիկ է։ Եթե դա 100-150-200 տարի առաջ ստեղծել են նման սարկ, և որ այդ գնդիկները պտտվելով իրար ձգում են, ապա այժմ գիտության տեխնիկայի զարգացման դարում միկրոնի 10-րդական մասսի ճշտությամբ կարող են նորից նույնը ստեղծել, և բոլոր դպրոցներում, բուհերում, գիտական հաստատություններում տեղադրել, և մարդիկ համոզվում են, որ ձգում են, ինչու են դա պահում գաղտնի, քանի որ չկա այդպիսի բան։ Իմ բանաձևերով ավ քառակուսին դա կոստանտ է, որը նույնպես այս նույն հարաբերությունից ունի նաև Կեպլերը, դա կոստանտ թիվ է, դա նույնն է, որ օրինակի համար, եթե մենք վերցնենք այս մարմինը մի կոմ դնենք, եթե վերցնենք սա լուսինն է, սա երկիրը, ապա լուսնի և երկրի կենտրոնների ձեղած հեռավորությունը տվյալ պահին և լուսնի արագությունը երկրի շուրջը, դա կոնստանտ է ավ քառակուսին և հավասար է ինչ-որ մի թվի։
Եթե մենք այդ թիվը վերցնենք, բաժանենք երկրի շարավղի վրա, մենք կստանանք առաջին տիեզերական արագության արժեքը. Արժեքի քառակուսին պարզ է արժեքը. Եթե մենք այդ թիվը բաժանում ենք երկրի շարավղի քառակուսի վրա, ապա ստանում ենք ազատ անկման արագացումը. Եթե մենք այդ թիվը բաժանում ենք երկրի մասայի վրա, ապա ստանում ենք գրավիտացիոն հաստատումը, այսինքն այս բոլորը դա կոնստանտ է։ Եվ Կեպլերի այս բանաձևը փոխարինել են ինչի համար։ Եթե մենք այստեղ M գրավիտացիոն հաստատունի փոխարեն, որը հավասար է սրան, այս մասը տեսնում եք, որ սա նույնն է, տեղադրենք ոչ թե սա, այլ տեղադրենք AV քառակուսի, ապա մենք կստանանք Կեպլերի պարզագույն բանաձևը, տեն հավասար է 2π անգամ A բաժանած V-ի։ Այսինքն այս հեռավորություն, լուսին երկիր հեռավորությունը ունենք շրջանագից, եւ շրջանագծով ինչպես է շարժում լուսինը, բաժանում ենք նրա արագությունը, ստանում ենք այդ ժամանակ։ Եթե Կեպլերը այս պարզ բանաձևով գտել է այդ ամենը, ինչի համար է կատարվել այս խարդախությունը, եթե կարող ենք այսպես հաշվել, ինչի կատարենք այս խարդախությունը, ահա ոչ միայն ձեզ գիտության, ոչ միայն ձեզ պատմության, ընդհանրապես կյանքում ձեզ խաբում են, կյանքում ցանկացած հարցում երկիր մոլորակի իշխողը ձեզ անընդհատ խաբում է, որպեսզի դուք լինեք մութ, իսկ եթե ձեր մեջ կան պայծառ մտքեր, նրանց օգտագործում են, նրանց մտքի ունեցածը վերցնում, նորից ձեր նման նետում նրան աղբանոց։ Գաղտնիքներ, Աստվածաշունչ և ով է գրել և ինչու։ Այս մասին արդեն ինձ պարզ էր, որ անգլիական թագավորական ընտանիքի դա արածն է, որպեսի մարդկանց պահի խավարի մեջ, Աուս Սարսափի խավարի մեջ, և այս մեթոդը ինչ կրոնը դա հանցագործությունների հանցագործություն է։ Թե ինչպես ՍՍՄ-ը և Ֆինլանդիան ստեղծվեց, և Լենինն ու Ստալինը, այդ ամենը նույնպես պարզ էր պատմության հարցերում, տիեզերքի գաղտնիքը ինչից է առաջացել, ինչպես և ինչ ուժեր են այն շարժում, ինչու է տիեզերքը ընդարձակվում։ Այս հարցերը շատ գեղեցիկ հարցեր էր, որոնց պատասխանը գտա կենթանական աշխարհի ի հայտ գալը երկիր մոլորակում ձեզ ասացի աղոտ ձևով, ամենից փոքր մասնիկը և ատոմների կապը, սա ամենաբարդ հարցն է եղել, որը կարողացել եմ լուծել, իսկ տիեզերքի գաղտնիքը կամ տիեզերքը դա շատ պարզ մեխանիզմ է, միայն դա չեմ կարող ձեզ այժմ ասել, կերծանր սև անցքերի առեղծված է, և այլ հարցեր նորից տիեզերքին է պատկանում, և այս հարցերը բոլորը արդեն լուծելի հարցեր էին, ինչու Հայաստանը ծով չունի և ինչու այդքան փոքր, սա նույնպես ցավոտ հարց էր, որի պատասխանը արագ ձևով գտա, միայն 26 տարեկանում արդեն իսկ տետե դաշտերի մասին և ամբողջական ճշմարտություն տիեզերքի և ամենից փոքր մասնիկի մասին ունեի, հարցեր այլևս չկային, ինչի մասին, ինչի համար նաև այս ամենը գրեցի, քանի որ այստեղ ամեն մի հարցի համար ինձ պետք է եղել ինչ-որ մեկ, ինչ-որ լուր իմանալ և մնացածը դեն նետել, իսկ տետե դաշտերի և տիեզերքի ամբողջականության մասին գիտեի, բայց վախենում էի արտահայտել, որովհետև կասեին, որ դա սուտ է, միայն Խաբլը, երբ որ գտա հանրագիտարանում, գտել է, որ տիեզերքը արագ ձևով ընդարձակվում է, դա արդեն ինձ համար եղավ պատասխան, որ տիեզերքի ամբողջ գաղտնիքները գիտեմ, և չկա այլևս ոչ մի հարց, նույն ձևով նաև մյուս
հարցերի պատասխանն եմ գտել։ Ինչի համար այս մասը պատրաստեցի, որպեսզի դուք պատրաստ լինեք, դեն նետեք այն, ինչ ունեք, եւ այսօր ինչը ներկայացնում եմ, փորձեք դրա ճշմարտությունը գտնել, ճիշտ է թե սխալ։ Սա մեկ համեմատին նրա հետ, որին դուք արդեն ծանոթ եք։ Դուք ծանոթ եք Աստվածաշնչի այդ հաստ գրքին, դուք մեկ համեմատին նրա հետ, ինչ ես պետք է ասեմ նրա մասին։ Այլ մտածեք այնպես, որ ոչինչ չգիտեք, եւ դուք անտեղյակ մարդ ես, ձեզ ներկայացնում եմ սա, եւ մտածեք, ճիշտ եմ խոսում, թե սխալ։ Իսկ եթե դուք դնում եք համեմատության մեջ այն աղբով, ինչը լսրել են ձեր ուղեղը, ապա դուք երբեք չեք գտնի ճշմարիտ պատասխան։ Այս մասը պատրաստվել էր հատուկ դրա համար։